իշ ճանապարհ ունենան, համարեն ես երկինն իրենց նա, եւ ուզենան հետ գան իրենց տանտերին ըլեն։ Թե չէ մտածում են գնացին կբրզեն, մենք չենք բրզում, մեր հազարավոր տարիներ ուզեցել են մեզի վերջացնել, դաժի պետությունների ծրագրեր, մշակված ասենք Ադրբեջանի, Թուրքիայի պես պետությունները միլիոն ու կես տրեք կոտորեր են, որ վերջացնեն, բայց մենք չենք կարողացել, չենք վերջացել, չենք էլ վերջանալու։ Ուր մնաց մի քանիսը գնալով, գալով, մենք ավելի ուժեղանալու ենք, եթե միասնական լինենք։ Ես ուզում եմ, որ մեր ժողովուրդը ինքը իրեն գնահատի։ Մեր լավ լրագրողներ աշխարհում մեր լավ լրագրողներն են, մեր ընդդիմախոսներն են լավ ընդդիմախոսել են, որ աշխարհում ճանաչեն, ասեն, ես ինչ լավ ընդդիմախոսել եմ, տրանսպորտերը մի քանի տեղ փորձի տանեն դրեն։ Սաղթում լավն են, բակի մեջներ պետք է լավն լինի։ Դրա համար մենք միայն բադը չենք տեսնելու, մենք այսօր հպարտանալու շատ-շատ բաներ ունենք, իրոք մեր երկիրը ոչ մի բանով ոչ մեկից տարածաշրջանից մանավանդ։ Մանավանդ Սովետ միության 15-17 հանրապետությունների մեջ կարելի ասել, այսքան երկրաշար շրջափակում պատերազմ, սաղից լավը մեջ են, կարակ վերցեք, հաթափ դնեք նայեք բոլոր երկրներին։ Ռուսաստանի պես պետությունը չի կարելի, զորում են, քաշում են պատերազմի մեջ։ Հնենց որ ժողովուրդ ջան, մենք ոչ ռուսաթափվելու, ոչ ռուսախաբվելու, ոչ վախենալու, ոչ էլ ամաչելու վրայի մեջից բան ունենք։ Ունենք թերություններ, մեր գործամուր թերությունները շփվեն։ Ոնց էլ վախենում են թերություններից, թերությունները շփվում են, մեր գերիլավը։ Երեխեք ջան, ես ձեզ խոստանում եմ, որ ես երկիրը ամենալավագույնն եմ լինել աշխարհում։ Այսօր հազարավոր մեր թե սպորտսմենները, թե տարբեր տեսակի աշխարհում մենք հրճակ ունենք։ Ինչ մագարտակում ասեք, երգիչից, դերասանից, ինչ ասեք գրողից, անեշի որ միայն մի քանի հատ բաներով տենալով կարելի է պատմասել։ Դուք ուժեղ լավն եք, ձեր հայրերը ստանը ստեղ պակաս բոլոր հերոսներ են։ Դուք այսօր հերոսների առաջ եք երդվել ու տեր դարձել երկրին, երկիրը ձերն է։ Մենք էլ ինչ անում ենք, անում ենք հանում ձեզ, չկա տես մի իշխանավոր, որ ինքի զավակի իր երեխայի բարեկամի մարջանի, դա նշանակում է ձերը մար, որտեղ դուք մեր երեխաներն եք, պետության երեխաներն եք։